Պարոն Փաշինյան, դուք մեկնարկել եք կաթողիկոսին հեռացման գործընթաց եւ արդեն երրորդ պատարագին եք մասնակցում, պատրաստում եք չորրորդին մասնակցել, բայց մենք տեսնում ենք, որ առանձնապես մեծ բազմություն չի հավաքվում, միայն քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ, նախարարներ են միայն ներկա լինում, եւ հիմա չորրորդն եք պատրաստում մասնակցել։ Կարող ենք ենթադրել, որ դուք միայնակ եք մնացել կաթողիկոսին հեռացման գործընթացում, դուք հանրային աջակցություն չունեք այս հարցում։ Գիտեք ինչ, ես Աստծո հետ իմ հարաբերություններում այլոց աջակցության կարիքը չունեմ, որովհետև դուք ասում եք, գնում եք պատարագի, մարդիկ չեն հապի, մենք պատարագի ենք գնում, ես պատարագի եմ գնում, ես չեմ գնում հանրահավաքի։ Ես ում համար։ Ում համար։ Ձեզ համար է կարող է այդպես ստացվում, որ դպրոցի, գիտեք, հանրապետությունում քանի դպրոց կա։ Չէ, մի րոպե, հանրապետությունում կա հազարավոր դպրոցներ, չէ՞։ Ասինքն 1000 տնօրեն մասնակցում է դպրոցին, բան, պատարագի։ Պատարագների ժամանակ չեն ծափահարում, բայց օրինակ Հովհաննավանքում ծափահարում են շատ։ Գիտեք ով է որոշում պատարագի ժամանակ ծափահարում են, թե չէ։ Պատարագին ծափահարում է, թե չէ, որոշում է պատարագի մասնակիցը։ Ես գնում եմ պատարագի, եւ դա, եւ ուրախ եմ, որ գնում եմ պատարագի, որովհետեւ ինչպես ասել եմ, դա ուրախ եմ, որովհետեւ դրանով դա կարեւոր է ինձ համար, իմ եւ այդ թվում մեր քաղաքական թիմի այն հատվածի, ովքեր հավատում են Աստծուն, որովհետեւ ես ընդունում եմ, որ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում ունեն խղճի ազատություն, նրանց մի մասը կարող է հավատալ Աստծուն, մյուս մասը կարող է այլ հայացքների տեր լինել, բայց դա ինձ համար իմ հոգևոր եւ բարոյական նորոգման ճանապարհ է, եւ ուրախ եմ այն մարդկանց համար, ովքեր գալիս են։ Պարոն Փաշինյան, դուք ասել եք, որ դուք աղոթքները շարունակելու եք նաև Մայր Աթոռում, այսինքն դուք նշել եք, որ սա մի գործընթաց է, որը տանում է կաթողիկոսին հեռացման, բայց հանրային պահանջ շատ դուք չեք տեսնում։ Այո, որովհետև մարդկանց թիվը քիչ է։ Դուք որ լրատվամիջոցից եք։ 24։ Հա, դրա համար էլ չեք տեսնում։ Հենց դե, ես դուք կիմանաք։ Շատ, շատ լավ։ Հա, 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 դուք եք դրել վերնագիրը, որ լարված իրավիճակ, այդ իրանց վերնագիրն էր։ Լավ, վերջը։ Ես ուզում եմ ասել նաև, որ այս պատարագների շարքը շատ կարևոր է, որովհետև այո, ես այդ օրակարգը ձևակերպել եմ եւ բարձրաձայնել եմ եւ հետևողականորեն գնալու եմ այդ օրակարգով, բայց նաև սա կենդանի պրոցես է, որտեղ խոսակցություն է տեղի ունենում հանրության հետ, խոսակցություն է տեղի ունենում յուրաքանչյուրը ինքը իր հետ, խոսակցություն է տեղի ունենում, խոսակցություն է տեղի ունենում Աստծո հետ, եւ ասենք, դուք եթե հարցնեիք, մոտավորապես հարցնեիք, ինչու ես որոշեցի գնալ պատարագների։ Ընդ որում առաջիկայում էլ եմ գնալու, որովհետեւ ես նաև իմ եթերներից մեկում պարզաբանեցի, որ ես կարծում եմ, որ խոսքը մեր Սրբության Սրբոցի, Մայր Աթոռի հոգևոր եւ բարոյական նորոգման մասին է, եւ այդ հոգևոր եւ բարոյական նորոգմանը հասնելու եւ մեր Սրբության Սրբոց մտնելու ճանապարհին մենք պետք է մաքրվենք։ Սա ինձ համար մաքրվելու ճանապարհ է ձեր ասած եզրագծին հասնելու համար, որովհետև իմ թեզը ո՞րն է, ես ասում եմ, մենք անդադ խոսում ենք արժեքահենք հանրության մասին, բայց մենք չենք կարող արժեքահենք հանրություն ունենանք, եթե մեր սրբության սրբոցը, մեր բարոյական եւ արժեքային համակարգի էպիկենտրոնը աղտոտված է։ Բայց հետո հասկանում ենք նաև այդ քննարկումների ընթացքում, որ ի վերջո դա տեղի է ունեցել մեր միջավայրում։ Այսինքն դա տեղի է ունեցել, որովհետև մենք ենք թույլ տվել, դա տեղի է ունեցել, որովհետև մենք այդ ամենի ականատեսն ենք եւ մեր ականատես լինելու բերումով մասնակիցը։ Ուրեմն եթե մենք ասում ենք, որ ուրիշները արժանի չեն մեր սրբության սրբոցին, իսկ արժանի չեն, բայց մենք էլ պետք է նախ արժանանանք։ Եւ այդ է պատճառը, ինչ ենք գնում պատարագի, ինչ եմ հաղորդություն ընդունում եւ շարունակելու եմ հաղորդություն ընդունել, որպեսզի իհարկե գնալու ենք Մայր Աթոռ դա։ Երբ որ բավարար չափով մաքրված կզգամ ինձ այն ժամանակ։